Ընդամենը 30 տարի առաջ Բաքվի փողոցներում վանկարկում էին մահ հայերին եւ փառք Սումգայիթի հերոսներին։ Հայերին այրում էին, տանջամահանում, խոշտանգում ու թալանում։ Եվ հենց այդպես 3 տասնամյակ ոչրագործներին հերոսացնելով եւ նոր սերնդին հայատեսության դասեր տալով, Ադրբեջանը մինչեւ օրս շարունակում է ցեղասպան քաղաքականությունը։ Իսկ այս պայմաններում անվտանգ համակեցության գաղափարն առնվազն վտանգավոր միամտություն է։ Եթե հայը մտածում է, որ թուրքը թույլ կտա, որ Հայաստանը ծաղկի և տենտասական զարգացում ունենա, դա առնվազն միամտություն է։ Նույն միամտությունն է, ինչ Բաքվի հայերը 1988-90 թվականին ասում էին, չի կարող պատահել, որ Սումգայիթը կրկնվի Բաքվում։ Կրկնվեց։ Եվ հիմա էլ կարող է կրկնվի։ Մարինա Գրիգորյանը նկատում է, հայերի հաղթական հանգստությունն անտեսում էր թշնամու ռևանշիստական մտադրությունները։ Մարդկանց ինքնապաշտպանական բնազները չարթնացան, երբ Եվրոպայի կենտրոնում հայ սպայի կացնահարեցին։ Մեզ խելքի չբերեց նաև ապրիլյան պատերազմը, բայց իրականում հեռու գնալ պետք չէ։ Արցախյան երկրորդ պատերազմում թշնամու ձեռագիրը նույնն էր՝ թիրախում կրկին խաղաղ բնակչություններ։ Եթե Սումգայիթում շատ էին ադրբեջանցի, բավականաչափ շատ էին, որոնք օգնում էին իրենց հարևաններին, ընկերներին, դուրս էին բերում հայերին եւ այլն, ապա արդեն Բաքվում այդ 2 տարվա ընթացքում, երբ որ Ադրբեջանում սովետական դեռ Ադրբեջանում սրացավ այդ հայերի նկատմամբ պատելության ռոպագանդան, հա, արդեն Բաքվում ավելի քիչ էին այդպիսի ադրբեջանցիները։ Իսկ ինչի մասին կարելի է խոսել մի պայմաններում, երբ արդեն մեծացել է մի ամբողջ սերունդ Ադրբեջանում, որի հիմնական դաստիարակչական թեզը եղել է հենց հայերի նկատմամբ ատելությունը։ Փախստականները, որոնք տեսել են Բաքվի կամ Սումգայիթի դաժան տեսարանները, հիմա ապրում են սարսափի մեջ, մտածելով, որ այն, ինչ կատարվել է 3 տասնամյակ առաջ, կարող է կրկնվել։ Եվ արդեն կրկնվել է Արցախում, երբ ադրբեջանցի զինվորները հալածում էին Սումգայիթից փախած և ապահով տանիքի հույսով Շուշի տեղափոխված ծերունին։ Շատերը ինձ ասում էին, որ երբ որ մենք վերադառնում ենք մտովի այդ իրադարձություններին, մենք հետո մի 3 ամիս չենք կարողանում նորմալ քնել։ Հիմա ինչ պետք է մտածեն այդ մարդիկ, նույնիսկ Երևանում գտնվող, երբ որ գիտեն, որ թուրքերը հանգիստ մտնում են, դուրս են գալիս Սյունիք, Կապան եւ այլն։ Մարինա Գրիգորյանը փաստում է, այս տարի Բաքվի ջարդերի 31-րդ տարելիցը նշում ենք անվտանգային լուրջ խնդիրների ֆոնին, և սա ևս մեկ պատճառ է ոչ վաղանցյալը չմոռանալու և անհրաժեշտ հետևություններ անելու համար։ Նանե Մանուկյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։